Այրվածնակից մնացել է կիսահալված այս բանալին ու երկամյա Սիլվայի համար դարձել ձեռքի խաղալիք։ Տնոյաների ընտանիքը մնացել է անօթևան։ Գիշերելու համար որպես կացարան հարևաններն իրենց տներն են առաջարկել։ Երգորե հարևանից տանն ենք։ Չգիտեմ, լե հետագայում ինչ կլինի, բայց նայենք էլի։ Բոլոր հարևաններն էլ առաջարկում են, եկեք մնացեք, բայց թերլը ճիշտ ասած պես չեմ կողնորոշվի, ինչ-որ չհասկնամ, լե ինչ է կատարվի։ Բռնկված հրդեհի հետևանքով Գյումրու ծննդատուն էր տեղափոխվել հարսը Էմմա Հայրապետյանը։ Տեսնելով րոպեների ընթացքում մոխրացող տնակը, հղիության 7-րդ ամսում գտնվող կինն ուշաթափվել էր։ Ուշաթափվել եմ, չգիտեմ ոնց եմ հասել հիվանդանոց, գիտակցությունս տեղը չի եղել։ Հիվանդանոցում շատ լավ են վերաբերվել, զննումներ եմ անցել, մի քիչ պրոբլեմ ունեի, սիստեմա բան եմ ստացել, կայուն վիճակում դուրս եմ գրվել հիվանդանոցից։ Եղել է շատ ուժեղ ստրեսի մեջ, հարցերին պատասխանում է շատ դժվարությամբ և ուշացումով, բայց բոլոր ֆիզիկական տվյալները նորմալ էր, պուլս, ճնշում, սատուրացիան նորմալ սահմաններում էր, այնպես որ կյանքին ոչ մի վնասակար կյանքի սպառնացող բան չկար։ Պտղի բաբախն է լավ եղել, նույն րոպեին կազմակերպել է և սոնոգրաֆիա, և լաբորատոր քննություններ ներվերցրել։ Էմման արդեն տանն է իրեն լավ է զգում, սակայն ոչ միայն ափսոսանքով, այլև ցավով է հիշում, թե ինչպես են ամուսնու հետ քարը քարին դրել, իրենց համար տուն ու տեղ ստեղծել։ Սկեսուրը Սիլվան եւս մտահոգ է ու շիվար։ Մի կողմից տունն է հողին հավասարվել, մյուս կողմից վարկի մարման գործընթացն է անհանգստացնում։ Կարումն է վերջին անգամ գնել, կուխնյայի մեբելեի գնել, դե ամեն ինչ կար էլի, մեզի սենք օգտագործելու ամեն ինչ, լվացքի մեքենա, սառնարան, վաշկ էինք վերցրել, էլ ուրիշ մի աշխատավարձով հազիվ մի կերպ ճղկսած յոլա ենք գնում, վաշկ էինք վերցրել, սեցինք գոնե լվացքի մեքենան, ինչ որ կարևոր է, գոնե տունը եղնի հարս կա, հղի էր, ոչինչ չենք անել, ոչինչ, մի երկու կտոր շոր ենք անել, տանից էն է երեխեքը չգիտակցելով նորից վազել են ներս, պատուհանից դուրս են գցել ու ընդամենը այդ։ Այրվաստնակից հազիվ հասցրել են երեխային անհրաժեշտ մի քանի կտոր իր վերցնել կոշիկի ու հագուստի տեսքով։ Մնացած գույքն ու կենցաղային իրերը չի հաջողվել տնից դուրս բերել։ Նյութական խոշոր չափի վնասից զատ ներկապահին տանտերերին միայն օթևանի խնդիրն է հուզում։ Բարի մարդի կեղնին օրինչ օգնության կարգով կողքից օգնեն, այդ դեպքում երևի թե կգնեմ բնակարան, եթե կարողանամ, եթե ինչ-որ բան լինի։ Հեջա ես, մենք չենք կարող, անջաղ մեր վարկերը մարենք, նայենք ինչ կեղնի։ Տոնոյանների ընտանիքն առայժմ կբնակվի օրը մի հարևանի կամ բարեկամի տանը, իսկ թե նրանց թափառական կյանքը երբ և ինչ կերպ կավարտվի, ցույց կտա ժամանակը։ Ալա Բաղդասարյան, Արթուր Մարգարյան, Ազդարար։